222 օր շարունակվող Արցախի շրջափակում նիրազդեցությունն է ունեցել նաև ջերմուխ կոյուղի ընկերության աշխատանքի վրա։ Առաջին լուրջ խնդրին ընկերության աշխատակիցները բախվեցին այն ժամանակ, երբ վնասվեց Հայաստանից Արցախ մտնող միակ էլեկտրագիծն ու սկսվեցին հոփարային անջատումները, իսկ մայրաքաղաքում գործող ընկերության ֆիլտրկայաների անխափան աշխատանքի համար շուրջօրյա էլեկտրամատակարարում է անհրաժեշտ։ Միջև լրիվ շրջափակումը ֆիլտրկայաններում մենք օգտագործում էինք դիզելային գեներատորներ հոսանքով ապահովելու համար, ուրեմն լրիվ շրջափակումից հետո դիզվառելիքի սակավության ժամանակ արդեն չենք կարողանում օգտագործել դիզել գեներատորները, որից արդեն բխում են հարցեր, 24 ժամվա մեջ 6 ժամը ջուր չենք վերցնում։ Հովհարային անջատումների ժամանակ օգտագործում են կարգավորիչ ջրամբարների ջուրը։ Ամռանամիսներին ջրամբարներում ջուրը պակասում է։ Գործող բոլոր կարգավորիչ ջրամբարները նախքան շրջափակումը դատարկվում և մաքրվում էին ամենամսյա ռեժիմով, հաճախ ըստ անհրաժեշտության նաև ամիսը 2 անգամ։ Վառելիքի բացակայության պայմանավորված նման աշխատանքներ այսօր չեն իրականացվում։ Իրավիճակը շարունակվելու դեպքում Ստեփանակերտը ջրի քանակի հետ նաև որակի խնդիր է ունենալու։ Օդի ջերմաստիճանը անընդհատ բարձրանալով նաև բարձրանում է մեր ընդունող ջրի ջերմաստիճանը, այս պահի դրությամբ արդեն ընդունող ջրի ջերմաստիճանը մոտավորապես 17-18 աստիճան է։ Իսկ ջրի ջերմաստիճանը բարձրանա, այնքան վտանգը հետաւելանում է, որ հնարավոր է ջրի մեջ առաջանան ինչ-որ մանրէներ։ Պայմանավորված այն հանգամանքով, որ բազմաթիվ քաղաքացիներ շրջափակման հետևանքով դարձել են գործազուրկ, և ըստ այդ մորվա մեծ մասը տանն են անցկացնում, ջուր ավելի շատ է սպառվում, վթարներն էլ ավելանում են։ Քանի որ բնակիչների մի մասը գտնվում են իրենց տներում, գրաֆիկով են աշխատանքի հաճախում, այդ իսկ պատճառով ջերմուխ կոյուղում 2-3 անգամ կանչերը շատացել են, կանչերը հիմնականում լինում են շենքերի տներում, նկուղներում։ Արդեն 1 ամիս է պայմանավորված կրկին վառելիքի բացակայությամբ ջերմուխ կոյուղի փակբաժնետիրական ընկերությունում գործող վթարավերացման բրիգադները շատ հաճախ դեպքի վայր են գնում ոտքով առանց տրանսպորտային միջոցի։ Հերթական ահազանգն են ստացել, այս անգամ մոտասցեից, վերցնում են գործիքներն ու ամառվա արևի տակ շտապում ահազանգի հետքերով։ Մոտի տեղերը վերնավը կնամ, շկան հնարավորա, ոչ հերուն, ուժի մաշինավերկու բրիգադա է, ուրեն գազ ուժեքին է, ճոգ ուրեզ գործին մուկել մերը։ Ես եկանակին շատ դիժեր է, պայն շխավան տակ, ոտքով ախրահագին ճանապարը կինամկյամ, թրքներիս մրիստրում ետնա, թալապատկա է, թալոմա, թայտրուբա է։ Նախքան Արցախի շրջափակումը մայրաքաղաքում ջրի խնդիր առաջանալու ժամանակ ընկերության աշխատակիցներն առաջինն անջատում էին մայրաքաղաքում գործող 110 աղբյուրն ու ցայտաղբյուրը։ Հանրային տրանսպորտի բացակայության պայմանավորված հաշվի առնելով եղանակային պայմանները չեն կարողանում անջատել նաև այդ աղբյուրներն ու ցայտաղբյուրները։ Եթե չենք կարողանում այս պահին անջատել այդ մոտավորապես 100-110 հատ աղբյուր ցայտաղբյուրը, 24 ժամվա կտրվածքով մոտավորապես 1000-1100 մետր խորանար ջուր չենք կարողանում տնտեսել։ Մինչև այսօր ընկերությունն աշխատանք կարողացել է կազմակերպել այնպես, որ բնակիչները ջրի խնդիր չունենան, բայց շրջափակումը շարունակվելու դեպքում խնդիրներ կլինեն և ջրի սակավության, և վթարների վերացման աշխատանքների հետ կապված։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատվական։